դառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Այդտեղ ես համոզված եմ, որ եթե այդպես եղավ, Նիկոլ Փաշինյանը հասկանում եք, պիտի մենք այնպես անենք, որ ինքը գնալու տեղ չունենա։ Ինքը շատ վախկոտ մարդ է։ Եթե հրապարակը լծվեց եւ այնպես եղավ, որ ոստիկաններն էլ իրանք էլ այսօր շատ ոստիկաններ մոտենում են, ասում են դուք մի բան արեք, մենք էլ չենք կարող դիմանալ, բայց իրանք մենք մի բան անելու համար պիտի այդ ջերմաստիճանը հասնի, եթե ջերմաստիճանին, որ ասում եմ, սևակը ոնց է ասում, միջև չգժվի ջուրը չի եռա, եւ այլն, չէ, հիմա պիտի գժվի, պիտի ժողովուրդը գժվի, ամբողջները խելագարված։ Այո, ժողովուրդը գժվի, ամբողջները խելագարվի, այո, զուգահեռաբար էլ Արցախը նվիրեցինք, Սևանն նվիրենք, վերջում Երևանի խանությունը, ընդդիմությունը Նիկոլ Փաշինյանը 20 հոգով իրարդեմ կռվենք, տեսնեք։ Տիկին Անժելա, Հայաստանում չի գտնվի որևէ քաղաքացի, չի գտնվի որևէ քաղաքական ուժ, որ ինձ կմեղադրի ոչ վճռական լինելու մեջ, ես գիտեմ ձեր արմատական լինելու մասին, գիտեմ, ես խոսում այսօր 17 հետևից գնում է, գիտակից մասան, մտածող մասան, այն մասան, որ հասկանում է երկիրը վաճառված է, դավաճանված է, գնում է իր հետևից, բայց տեսնում է, որ կոնկրետ քայլեր արդեն 1 ամիս է անցել պատերազմից, դավաճանական պատերազմից, մատնողական, չգիտեմ ինչպիսի է այդ պատերազմից հետո, տեսնում է, որ դեռ շարունակում է այդ անձը մնալ, թվում է թե դրանից հետո 5 րոպե պետք է Նիկոլ Փաշինյանը չմնար, բայց եթե մնում է ներողություն, ընդդիմադիր էլիտան, այսպես ասած, կարող ենք ասել թույլ է եւ չի կարողանում ոչինչ անել։ Ես ընդունում եմ, որ ընդդիմությունը այն ամեն ինչ չի, որ ճիշտ է արել։ Դա լրիվ ուրիշ խնդիր է եւ նույն դաշինքում մեր քննարկումների ժամանակ եւ այլն, այնպես չի, այդտեղ ասում ամեն ինչ չի, որ որոշումները իմ ուզածով է ընդունվում, բայց հարցը հետեւյալն է, նորից եմ ասում, որ նաեւ ընդդիմությանը պետքա, որ ասում եմ, ոգևորել, խրախուսել իրենց մասնակցությամբ, որտեվ ես ասել եմ անկախության հանրաքվեի ժամանակ ընդամենը գնում էին գրիչով մի հատ ծիճկա էին դնում, այոին, հիմա պիտի իրենց գան հրապարակ, պիտի գան, ժողովուրդը պիտի գա, որովհետև մենք, գիտեք ինչ այդ տարբերակը չի, ոնց որ ես երեք ելույթում ասացի, ասենք ցեղասպանության շատերին մենք ասենք մեր պապերին, նախապապերին մեղադրում ենք, ասում ենք ինչ չարինք, իրանք մի բան ասում էին։ Հիմա YouTube կա, ինտերնետ կա, բոլորը մի 1000 տարի անցնի, մանավանդ հայտնի մարդիկ պիտի իրանց թորները, ծորները ասեն, սենունները, դու ինչի չէիր հրապարակում, ինչի տվեցիք այս հայրենիքը, դա կներեք ամբողջ հույսը չպիտի դնեն 17 կուսակցության կամ չգիտեմ մի քանի հոգու վրա, ես ուզում եմ ասել մենք ազգովի ենք կորցնում, ես արդեն կորցրել եմ, ես հարազատ եմ կորցրել, իմ բարեկամներից ասենք մահացել են պատերազմում։ Ինչ պիտի լինի 30-40 հազար մարդ դուրս է գալիս։ Համաձայն եմ, բոլոր մտավորականները կոչով դիմում են հրաժարական, սա նշանակում է ձեր ձեռքը մանդատ են տալիս։ Արվեստագետները դիմում են, համալսարանի բուհերի ղեկավարները դիմում են հրաժարական, մենք ինչ պիտի անենք, որ չենք անում, օրինակ։ Գնալ, ես չգիտեմ, հիմա ժողովուրդը պահանջում է կոնկրետ, հստակ քայլեր, արմատական քայլեր։ Նիկոլ Փաշինյանին ես ասել եմ, իր հետ հաշվեհարդարի պատվերը տվել է հայ ժողովուրդը։ Որևէ մեկը, որ ասում է 1000 ներողություն կիլերները այնքան շատ են, հազարավոր, միլիոնավոր, որ իր հարցերը լուծելու են։ Ես այն անգամ երեք ասացի, այսօր էլ կրկնում եմ։ Ինքը այնքան անասուն է, որ ինքը չի մտածում իր ընտանիքի անվտանգության մասին։ Ինքը իր երեխեքի աչքերը չի նայում։ Այդ սարսափը իրանց որ մեջ կա, ես համոզված եմ մի հատ թխկոցից իրանց տանը վեր են թռնում։ Այսինքն ինքը այնքան անասուն է, որ նորմալ դեպքում ինքը Եվա Հիտլերի նման, Եվա Բրաունի նման մի օր առաջ ինքնասպանությունից ամուսնացեք, թող Աննա Հակոբյանը դառնա Աննա Փաշինյան, այդ երեխեքին գոնե, որ ասում է չմեղադրեն, որտեղ սերունդ իրանց հետապնդելու են, իրանք չեն պրծնելու։ Ինքը պիտի հասկանա, որ ինքը մահապարտ է, բայց լավ դու մահապարտ ես, ընտանիքիդ խես դրե, որ ասում է զոհասեղանի վրա։ Դու ինքը պիտի շուտ գնաս, դրա համար եմ ասում, որովհետև եթե մենք սենց կոպիտ եմ ասում, մենք չենք ուզում արյուն, որովհետև գիտեք ինչքան սադիչ կա, հենց երեք գիշերվա ժամը 3:30-4-ներ, ասենք մի եկելա, բայց գիտեք ինչ, հիմա որ դուք ստեղ միտինգներ եք անում, գերիներին չենք արում, բերեն բան եւ այլն, հասկանալա քշել ենք այդ սադիչներին։ Այսինքն ուզում ասեմ, ստեղ ես չեմ ուզում արյուն թափի, բայց Նիկոլ Փաշինյանը, որպեսի ինքը արյուն չթափի, ինքը պիտի վախենա այդ քանակից։ Թիվը չեղավ, եթե թիվը չեղավ, պիտի ասեն, ըհը, տեսեք նախքինն ա ուզում
Այս մարդուն են ուզում բերեն իշխանության, այն մարդուն մենք սա պիտի լինի համար ժողովրդական։ Ես ասեմ ձեզ որ իրանք դիմում ասում են դա մանդատ չի ձեր ձեռքը բոլորը ասեցին ես ինչ գիտեմ նկարիչների միությունը երաժիշտները դերասանները բոլորը հա գրողները բոլորը դիմում ասում են դա մանդատ է ձեր ձեռքը որ պարոն Հարությունյան եւ մյուսները գնացեք գործողությունների կամ ինչ արնայողության մասին եք խոսում ես կարծում եմ ամեն երկրորդ երրորդ ոստիկան այսօր պատրաստ է հրաժարվի այսինքն ձեզ էլ է մոտենում ասում է որ առաջ ճանապարհ դրեք ոստիկանը նորից եմ ասում այսինքն պետական համակարգը կքանդվի ժողովրդի միայն քաննակից այդ X թիվը որ կա ոնց են ասում չէ խոտը երբ խոտերի դե այդպես կարող է 5 տարի չկարող չէ 5 տարի չէ օրերի խնդիրը անգամ կարող է դուք չեք նվազում է մարդկանց չէ դե հիմա կրկնում եմ ես ասում եմ ես նորից եմ ասում ես պատասխանատու եմ այն բաների համար ինչ որ ես եմ ասել ինչ որ ես եմ անում բայց որ ասենք համակարգը քանդվելով նույն այդ օնիկը շտաբի պետը նույն ԱԱԾ-ն եւ այլն այդ բոլորը որպիսի կոպիտ ասած իրենք վստահությունը զգան որ նոր պատժիչ մամլիչ բանը իրանց վրա չի գնա իրանք պիտի ժողովրդի բանը զգան միշտ այդպես է լինում չի կարող ասենք մտաբախություն չունեք որ այսօր օրինակ ի տարբերություն երեկվա շատ ավելի քիչ մարդ է լինելու չէ ես որովհետեւ ասեմ ես երեք մի պահ բան եմ արել ասենք հանգստանալու համար մետրո եմ մտել ու ասենք տեսեք ասենք ինչ վերաբերմունք էր ժողովրդի կողմից բոլորը պատրաստ ուզում են խնդիրը հետեւյալն է ուղղակի այդ ուզելը մասնակցությունը պիտի չլինի հեռուստացույցի առաջ կամ հեռախոսով կամ ինտերնետով ուղղակի հետևել ամեն մեկը պիտի հասկանա որ ինքը կոպիտ ասած փրկում է իր ընտանիքը ինքը գալիս է փրկում է իր պետությունը ինքը այն Հայաստանը որը կոպիտ ասած հազարավոր մարդկանց արյունով է ստեղծվել պաշտպանում է վերանորոգում է մեկի տունը որ ասենք հարևանը ջուր լցնի բանանի ինքը անպայման մյուս օրը վարպետ կկանչի որպեսզի վերանորոգի հիմա երկիրը որ ասում է կեղտ են թափել եւ հարևանին եւ ներսի այսպես ասած սադրիչի ներսի ամենաստոր արածի միջոցով հիմա վերանորոգել է պետք հիմա այդ տունդ վերանորոգում ես մուտքդ վերանորոգում ես շենքի բայց երկիրը չես ուզում վերանորոգես բայց չես ուզում Ձեզ հակադարձում են քանակով, նշում են, որ հրապարակում երեք այդքան մարդ հավաքված չէր ու այսպես ամբյոնից ելույթ են ունեն ու ներկայացուցիչներն ասում են այս կոլեկտիվները միացան, այս համայնքները միացան, բայց այդ կոլեկտիվներից այդտեղ կարող էին հատուկետ մարդիկ գտնել, այսինքն մտավորականները, բժշկական համայնքը, երաժիշտները, մյուսները հայտարարություններ են անում, բայց իրենք չեն գալիս հրապարակ, որպեսզի իրենք հետ ցույց տան, որ իսկապես դեմ են Նիկոլ Փաշինյանին։ Դուք հաստատում, որ մենակ ուղղակի դες թղթի վրա, հիմա համալսարանի գիտ խորհուրդը հայտարարություն արել։ Բայց քանի հոգի կա, համալսարանի ռեկտորը, որ գիտեք ինչ Գեգամ Գևորգյանին ոչ մեկը այնպես լավ չի ճանաչում, ինչպես ես։ 8-րդ դասարանում ինքը չէր ստացվել, որ միութենական օլիմպիադա մասնակցեր, ես էի գնացել Հայաստանից 9-ում, քանի որ Հայաստանում էր, մեզ հանեցին դուրս օլիմպիադայի ժամանակից շուտ։ Իրա Պապա Անտոնոյան, Գառնիկ, Արաբեկ Գեբակյան կանգնեցին, չէ, կանգնեցին գլխի, չէ, իմ ասածը հետևյալն է, չէ, իմ ասածը հետևյալն է, որ այդ մարդկանցից մենք չպիտի սպասելիք ունենանք, որոնք Պապայի բալա են եղել, որոնք անցան այն ժամանակ Սերժ Սարգսյանի մոտ էին, հետո անցան Նիկոլ Փաշինյանի մոտ, հիմա էլ կարող է ձև են անում, բայց գլոբալ խնդրի մասն ենք խոսում։ Գլոբալ խնդիրը, դուք ասում եք, չէ, դուք ասում եք ինչի չեն գալիս, ասում եմ մի մասն էլ այդպեսին է։ Մենք պիտի ես էլ ձեզ վստահեցնում եմ, որ ձեր գործողությունները իմացեք բոլորը հերթով ասում են, քանի որ գործողություններ չկա, դրա համար գնացեք, անցեք գործողություններ, բոլոր դրա մասին են խոսում։ Իդեպ որ հարցեցիք դուք որտեղ եք, Ռոման Ստեփանյանն ասեց, ես ամեն օր բարևում եմ, հանրահավաքներում եմ եւ անդադ լինում եմ իրենց կողքին եմ, այսինքն այսպիսի մարդիկ են եւ մեկն էլ գրել է Եգոր Միլյան, շատ է խնդրում, որ խնդրում եմ անպայման կարդացեք եւ ասեք, որ Քոչարյանը պետք է գա, չգիտեմ ինչի որոշեց, որ ես այս հարցը պիտի տամ ձեզ։ Իմ նախընտրելի տեխնացուն վարչապետի ակնհայտ է որ եղել է Ռոբերտ Քոչյանը, որտեղ միշտ համոզված եմ եղել, որ մենք չենք ունեցել Հայաստանում Ռոբերտ Քոչյանի կառավարման ժամանակաշրջանը, եղել է ոսկե ժամանակաշրջանը, եւ ես համոզված եմ, որ ինքը կարող է իրավիճակից հանել, որովհետեւ պետք է կտրուկ գործողություններ, բայց նույն Քոչարյանը ինքը, եթե իր դրությունը կանգ առավ Վազգեն Մանուկյանի վրա, ես կներեք պարտավոր եմ նաև հարգել, ինքս էլ նաև Վազգեն Մանուկյանի լավ եմ ճանաչում, ինքը ժամանակին նախադեպը կա 2 անգամ 192-ին մենք ազգային համաձայնության դաշինք ունեինք, ինքն էր առաջնորդը եւ ասենք ստիպեցինք նաև որ Լևոն Տեր-Պետրոսյանը իրեն նշանակեց
պաշտպանության նախարարն Ես կրկնում եմ, բայց Ռոբերտ Քոչարյանը օգնելու է Վազգեն Մանուկյանին ու ես համոզված եմ, որ 1 տարի հետո Ռոբերտ Քոչարյանը պարտավոր է գալ իշխանության, ես իրեն անձամբ իրեն եմ ասել, նույնիսկ օրինակ եմ բերել, ասել եմ, որ ոնց որ Կուտուզովին գնացին բերեցին, ասեցին ինքը հողամաս էր մշակում եւ հաղթեց պատերազմը։ Էլի եմ ասում, մենակ վերջում չասեք, մնացել է Երևան, սա հանձնեց բրծավ, մենք ընդդիմությունը այնքան իներտ, ամբողջ ցասում է մարեց, այս պայքարի բանը մարեց, Նիկոլ Փաշինյանն էլ հասցրեց ամբողջ Հայաստանը հասցրեց, թողնի մենակ Երևանը։ Ռոբերտ Քոչարյանը առաքելություն ունի, ինչպես 92-ին Արցախյան հերոսամարտում վերցրեց իր վրա ամեն ինչը, ինչպես 98-ից 2008 թվականներին Հայաստանը ոտքի կանգնացրեց, ցավոք սրտի մեր ժողովուրդը այդպես էլ չհասկացավ, չգնահատեց, գյումրեցիներ, այսօր Գյումրիի 90%-ը պիտի հրապարակում լիներ, քանի շենք է սարքել Գյումրիի համար, այսօր Հյուսիսային Պողոտան է, որ ասում է մեր Երևանի ամենալավագույն տեղերից մեկն է։ Ռոբերտ Քոչարյանը այդ առաքելությունը, որ նորից ոտքի կանգնացնել Հայաստանը, ես համոզված եմ, ես ամեն ինչ անելու եմ, որ ինքը գա, որովհետև մենք ուրիշ տարբերակ չունենք։ Վազգեն Մանուկյանի առաքելությունը այն է լինելու, որ այս իրավիճակում փորձել գնալ նախ կոնկրետ խնդիրներ լուծել եւ նաեւ գնալ արտահերթ ընտրությունների, ապահովել արտահերթ ընտրությունները։ Եթե հիմա լիներ Ռոբերտ Քոչարյանը, էլի 1 տարով պիտի լիներ, ես չէի ուզենա, որ ինքը 1 տարով գա։ Ես կուզեմ Ռոբերտ Քոչարյանը գա մինիմում 10 տարով, որովհետեւ մենք լիքը խնդիրներ ունենք, որ պիտի լուծենք ու այդ խնդիրները մենակ ինքը կարա։ Մենակ ինքն է, որ պիտի կարգապահություն լինի, մենակ ինքն է, որ ազգային է, մենակ ինքն է, որ ոչ մեկը այդ ձևի պետությանը հողին նվիրված մարդ չի ու ոչ մեկը տեսեք անգամ ինքը այսօր որ այդ իր ասպես ասած մեծ լումայով Արցախ էին վերցրել, բայց ինքը այսօր չի չարախնդում եւ ձեռքերը չի շփում, ասում տեսեք ես որ ասում էի կամ չգիտեմ ինչ։ Դրա համար մենք պիտի որ ասում եմ մեր ժողովուրդը ի վերջո խելքի գա ու հասկանա որ այդ կարգի մարդը ինչպես Կուրղինյանն էր ասում որ Եվրոպայում աշխարհում Քոչյանի նման քիչ քաղաքական գործիչներ են մնացել որոնք ասենք որ ասում եմ այս պետության համար նվեր են եւ այդ նվերը որը երևի կոպիտ ասած ձերի էր դրա համար այս ժողովուրդը չգնահատեց Շատ լավ եւ նորից ամփոփում ենք որտեղ ամեն երկրորդ երրորդ հարցը դա է մենք սպասում ենք ձեզնից կոնկրետ գործողություններ այսինքն դժգոհություն կա հանդիմությունից որ կոնկրետ գործողություններ քայլեր չեն անում ինչ է սպասվում այսօր ինչ կոչով եք դիմում Ինչ է սպասում, ինչ քայլեր, կոնկրետ գործողություն սպասեն այսօր ժամը 4-ին, որ ժողովուրդը գա հրապարակ, ինչ որ բանի սպասի ակնկալի թե ոչ։ Միջև չգժվի, ջուրը չի եռա։ Հիմա որպիսի մենք հասնենք եռման ջերմաստիճանի, որպիսի Նիկոլ Փաշինյանը հասկանա, որ այլևս հնարավոր չի մնալ այդ աթոռին, չի լինելու ոչ մի բան։ Ես ուզում եմ, կարող կլինի, ինչ որ մեկը կոպիտ ասած իր ձևով կլուծի հարցերը, բայց ես ուզում եմ, որ մենք չգնանք կոպիտ ասած Սամասուդի, չգնանք, ես չեմ ուզում, հասկանում եք, որովհետև այդ նախադեպը ես չեմ ուզում լինի։ Բացի այդ ուզում ասեմ, որևէ Բայց ինչ ոչ, եթե դուք պնդում եք, որ դավաճանական գործողություն եղել, դավաճանը ինչ իրավունք ունի 1 ժամ ավել մնա իշխանության։ Չէ, իշխանության չպիտի մնա, այդ իհարկե պիտի չմնա։ Իմ ասածը Սամասուդի եւ ասենք Թեյլերյանի տարբերակն է, հետո խնդիրը Նիկոլ Փաշինյանին պետքա շատ արագ մեկուսացնել ԱԱՑ-ին, որովհետեւ դեռևս բաներ կա, որ մենք չգիտենք։ Հա չմոռանամ ասել շատ կարեւոր բան։ Ես համոզված եմ, որ Ալիևը իրան շանտաժ է անում։ Իրանք Ալիևի հետ բաներ են խոսացել, տալ առնել ա եղել եւ այլ եւ այլն։ Բարձր է, չի բարձր։ Եվ այսօր Ալիևը, տեսեք ինքը մի վախենում է Ալիևի անունը տա։ Ինքը ես համոզված եմ շանտաժ, որ ունեն երևի ձայնագրություն, տեսագրություն, փաստեր, որ իրան փող են տվել։ 5 միլիարդ դոլարը վերցրել է Այո, ես համոզված եմ, որովհետեւ մենակ ինքը չի վերցրել, մարդիկ էլ են, ուրիշներն էլ են վերցրել, որոնք տեղյակ են եղել եւ այդ ամեն ինչը։ Բայց եւ դա պատճառը, որ ինքը այդ շանտաժին ենթարկվում է, եւ մենք պիտի կոպիտ ասած Նիկոլ Փաշինյանն էլ այդ շանտաժից հանենք, մեկուսացնենք ու նաեւ իմանանք ծրագիրը, որտեվ Նիկոլ Փաշինյանը լրիվ չի արել այն ինչ որ ինչի համար պիտի գար։ Ճիշտ է, մենք կորցրել ենք Բայց այնպես չի, որ ասենք Ադրբեջանը ամեն ինչով շահել, հա տարածք է շահել, բայց ռուսական բազա է դրվել, կոպիտ ասած։ Այսինքն այն ծրագիրը կիսատ է մնացել, հետո ինչ են անելու, Հայաստանում էլի ուժեր կան, որոնք այս ծրագիրը փորձելու են շարունակել, այսինքն լրիվ իրականացնել այդ ծրագիրը։ Մենք նաև ինքը պիտի պատմի, ինքը պիտի ԱՑ-ի պատվալում գրի, որովհետև հակառակ դեպքում Նիկոլ Փաշինյանը իր հետ կտանի այդ ամբողջ գաղտնիքը։
Մենք որ ասում եմ իրան պիտի պահենք, փայփայենք, հետո ամեն ինչը վերջանալուց հետո Նիկոլ Փաշինյանին պիտի մի հատ վանդակ առանձնացվի գազանանոցում, որ երեխեքին երբ որ տանեն էքսկուրսիա, ասեն տեսեք այ դավաճանը ով ա եղել, ինչի է մեր հայրենիքը, որ մենք կորցրել էինք, այն ժամանակ իր պատճառով են կորցրել, ինչ էին հերոսներին անարգում, ինչ ենք մենք այդքան զոհ տվել, այսենց ինքը շակալների հետ միասին առանձին վանդակում պիտի լինի, ինքը պիտի երկար ապրի, ինքը հետ պիտի տանջվի, որտեղ այնպես չի, որ ինքը կներեք մահը իր համար ամենահեշտն է, ինքը այն մարդն է, որը ասեմ, մեր ամբողջ ձեռքբերումը այսքան տարիների, մեր մշակույթը, մեր պատմության գրքերը ինքը փոխեց, մեր տոները ինքը փոխեց, հասկանում եք, Շուշիի ազատագրման օրը հիշում եք, մենք ձեր մոտ երաթոնը դարձրեց Ադրբեջանի երաթոն։ Այո, այսինքն այդ մարդը, որ ասենք ամեն ինչ արել է, դրա համար Իրան ինչ որ ընդհանրապես տենց ուղակի կոպիտ ասած ուղարկել այն աշխարհը, որտեղ դժոխքում իր համար, չգիտեմ, ինչ աստիճանի, ջերմաստիճանի կաթսաներ են դրված, բայց այն, որ մենք պիտի այդ մարդուն պահենք որպես կենթանի դավաճանության սիմվոլ, այդ ասֆալտին փռված, այդ ստորացված, ամեն ձևով մենք պիտի իրան ցույց տանք մեր ժողովրդի, որ ամեն մի հայ իմանա, որ դավաճանելուն դա է սպասում։ Իր ընտանիքի անդամները պիտի հասկանան, պիտի հրաժարվեն, հասկանում եք, պիտի հրաժարվեն իրանց հորից։ Որտեւ այդ ժառանգությամբ Փաշինյան ազգանունով ապրելը դա մեղք է լինելու, դա խարան է լինելու իր երեխեքի համար։ Շատ լավ, շնորհակալություն, ես Տիկին Ներսիսյանին եմ հրավիրում հիմա, շարունակում ենք մեր ուղիղ եթերը, շնորհակալություն պարոն Հարությունյան, բայց միևնույն է նորից կրկնում եմ, որ հանրությունը պահանջում է կոնկրետ գործողություններ, բավական է խոսել, այսինքն